Այս պատկերները արդյոք ձեզ չեն հուշում որևէ հուշարձանի մասին, որը դուք տեսել եք բազմիցս։ Կարմիր բլուրից հայտնաբերված Քրիստոսից առաջ 8-ից 7-րդ դարերի ուրարտական բրոնզե թասերի վրա պատկերված այս կոթողն է հիմք հանդիսացել Կասկադի բարձունքի «Վերածնված Հայաստան» հուշարձանի համար, որի բարձրությունը 65 մետր է և նախկինում նվիրված է եղել Հոկտեմբերյան հեղափոխության 50 ամյակին։ Հուշարձանի վերևի մասում, ինչպես նկատում եք, Կենաց ծառի խորհրդանիշն է, որը ուրարտական պատկերագրությունում հայտնի սոսին է, կամ կարծիք կա նաև, որ հասկ է կամ նիզակ, որը մենք տեսնում ենք նաև Արդինի Մուսասիրի տաճարի ճակատամասին։